Ինսես, Սուր Բերիցի անունքո, Եգեսե արքայությունքո, Երիցին կանքո, որպես Երկինս եւ Երկրի, ըսած մեր հանապազոր, Տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեր տոմք մերոց պարտապարած, եւ մի տանիրս մեզ իմ փորձություն, այլ փրկյաս մեզ իմ շարել, Սիրքոյ արկայություն եւ զորություն եւ պարկավիտյանս ամեն, օրդնյա հոգիցում, Աստված ճշմարիտ, ամեն, որ միայն Աստվածս մեծի ողորմությանքում ըստ բազում գթությանքում քավ յազ անօրենությունս իմ, արավել ովազես անօրենութեն իմեր, եւ իմ եղած իմացուր պարազես, զոհի այն շրթում սին բանաս, բերան իմ երկես է զորտությունս քո, արքոր եւ որդվոյ եւ ոգույն ծրբով, այժմ եւ միշտ եւ ավետյաս ավելելից ամեն, երորդություն ամբաժանելի եւ զորություն երկայել ույս ակյալ աշխարհ, նվացող զորություն երկով, որը ճանաչեց այսօր եւ անգամ, արաքյալսը ճշմարեց ուր պոկի, նվացող զորություն երկով, ով Տեր Աստված, որ մեծ ես, եւ բոլոր արարածները փառավորում են քեզ, քո ահեղ եւ ամենազոր անունիդ ապավինելով, այս երախան եկել էր գլուխը քեզ խոնարեցնելու, քո ողորմության ներիր իրեն եւ ամենահաղթ անունդ իրեն տալով, հեռացրու, վանիր իրեն ինչ չարի բոլոր խոսքերը, խորհուրդները, գործերը, որոնցով նա մարդուն խափում եւ կորուստի է մատնում, երկնային շնորներով ընդլծրու այս մանկանը, ով դեր, եւ նրան ամենահաղթ անունդ Քրիստոնյա կոչումը շնորհիր, եւ արժանի արա սուրբ մկրտության, որ երկրորդ ծնունդ է սուրբ ավազանին, որպիսի քո սուրբ հոգին ընդունելով եկեղեցուտ մարմինը անդամը դառնա, եւ անարատ քրիստոնյական կյանք ապրելով այս աշխարհում հավիտենական կյանքի երանության հասնի, բոլոր սուրբերի հետ փառավորի քեզ, հորը որդուն եւ սուրբ հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյան սավիդենից, ամեն։ Ի քեզ անկախ ես հարգանդե հորովայն եմ, որի մոտ դու ես Աստվածի, ի քեզ անկախ ես հարգանդե հորովայն եմ, որի մոտ դու ես Աստվածի, ի քեզ անկախ ես հարգանդե հորովայն եմ, որի մոտ դու ես Աստվածի։ Ձերքերը այսպես են կանում բոլորս, դու եք ըստել, դառնում ենք դեպի արևմուտք, դեպի դուռը, որպեսզի հրաժարվենք սատանայից։ Բոլորս դառնում ենք դեպի արևմուտք, հրաժարենք սատանայե եւ ամենայն խափե ուտնել օրա, ի պատրաստ նորայ կորթոց, նորայ գնացից նորա, ի չարկամած նորայ չարեշտակած նորա, ի չար պաշտոնեից նորայ չարկամարած նորա, եւ ամենայն չար զորութենե նորա, հրաժարելով հրաժարին, հրաժարենք սատանայե եւ ամենայն խափե ուտնել օրա, ի պատրաստ նորայ կորթոց, նորայ գնացից նորա, ի չար կամած նորայ չարեշտակած նորա, ի չար պաշտոնեից Ձերքերը այսպես միացնում ենք իրար, հիմա պիտի ընթերցենք մեր եկեղեցու հավատամքը, որ այն մասին է, թե մենք ում ենք հավատում եւ ինչպես ենք հավատում, եւ մեր ձերքերի այս միավորումը խորհրդանիշ է, որ մենք մեր ամբողջ էությամբ, հոգով, մտքով, մարմնով հավատում ենք այն ճշմարտությանը, որը հիմա պիտի ընթերցենք։ Հավատում ենք ամենասուրբ երրորդությանը, որը որդու եւ սուրբ հոգու, հավատում ենք ապրելի ձեռով ավետումին, Քրիստոսի ծննդի, մկրտությանը, չարչարանքների, խաչելությանը, երեկոյա ծաղմանը, հարությանը, աստվածապես համբարնալու եւ հոր աշակով վնստելուն, եւ ահեղ ու փառավոր երկրորդ կարուսին, Հոստովանին եւ ավադամ, ալելույա, որդե։ Բացենք ձեր։
խաղաղություն ամենեցում։ Նիկոդեմոս անունով Փարիսեցի մի մարդ կար, մի հրեա իշխան, ով գիշերով Հիսուսի մոտ եկավ և նրան ասաց. Վարդապետ, գիտենք, որ դու Աստծո կողմից ուղարկված մի ուսուցիչ ես, որովհետև ոչ ոք չի կարող գործել այն հրաշքները, որ դու ես կատարում, եթե Աստված նրա հետ չլինի։ Հիսուս նրան պատասխանեց. Հաստատ իմացիր, որ եթե մեկը վերստին չծնվի, երկնքի արքայությունը չի կարող տեսնել։ Նիկոդեմոսը հարցրեց. Մի ձեր մարդ ինչպես կարող է կրկին ծնվել։ Կարելի բան է, որ նա իր մոր որովայնը մտնի և վերստին ծնվի։ Եվ Հիսուս նրան պատասխանեց. Վստահ երեք, որ եթե մեկը չծնվի ջրից և Սուրբ Հոգուց, երկնքի արքայությունը չի կարող տեսնել, որովհետև մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի։ Դու մի զարմացիր, որ քեզ ասացի, թե պիտի կրկին ծնվեք։ Հովը ուր ուզում փչում է, դու նրա ձայնը լսում ես, բայց չգիտես, որտեղից է գալիս, ուր է գնում։ Ճիշտ նույն կերպ պիտի լինի բոլոր նրանց հետ, ովքեր հոգուց կծնվեն։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ով մեր Տեր Աստված, աղաչում ենք քեզ, քո Սուրբ Հոգին ուղարկիր և սրբիր այս ջուրը, ինչպես դու, ով մեր Տեր Հիսուս Քրիստոս, քո ամենամեղ մաքրության փորդանանգետը մտնելով սրբեցիր այն, որպեսզի օրինակ ծառայի մկրտության այս ավազանին, որից բոլոր մարդիկ ծնվում են, այնպես արա, որ այս ջրի մեջ այժմ մկրտվելով այս երախան իր մեղքերի ստողություն գտնի, Սուրբ Հոգին ընդունի և երկնավոր հորդ որդեգրվի, որպեսի մեղքերից սրված լինելով այս աշխարհում քո կամքի համաձայն ապրի, հանդերձյալ կյանքի երանության հասնի բոլոր սուրբերիդ հետ, փառավորի քեզ անփոփոխելի Տեր, հորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյան սավիդենից, ամեն։ Ամեն, ալելույա, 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 օրնես է և սրպես է, չորս այս նշանա, Սրպալոյս մյորոնավ սև ավորը շնորիվ, անվապոր եվ որդո եվ ոգույն սրպո, այս մեմ միշտ եվ ավիտյան սավիտենից, ամեն, ալելույա, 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 ալելույա,
Սուրնեսե եւ Սրբեսե, ճորս այս նշանավ, Սուրբ Խաչիս եւ Սուրբ Ավետարանավ, եւ Սուրբ Ալոյս Մյորոնավ, եւ Ավորը շնորիվ, Ամամոր եւ Որդվո եւ Օգույն Սրբո, աջմե միշտ եւ Ավետյան Սավետենից, Ամեն, Ալելույա, Ալելույա, Ալելույա. Օրնեսե եւ Սրբեսե, Չորս այս նշանավ, Սուրբ Խաչիս եւ Սուրբ Ավետարանավ, եւ Սուրբ Ալոյս Մյորոնավ, եւ Ավորը շնորհիվ, Ամամոր եւ Օրդվո եւ Օգույն Սրբո, այժմ եւ միշտ եւ Ավետյան Սավետենից, Ամեն. Օրհնություն եւ փառք, Օր եւ Օրդվո եւ Օգույն Սրբո, այժմ եւ միշտ եւ Ավետյան Սավետենից, Ամեն. Սուրբ Մյուրոնը Սուրբ Օգուն նյութական ներկայությունն է մեր կյանքում։ Այն մեզ տրվել է Տեր Հիսուս Քրիստոսի կողմից, երբ իր առաքյալներին ուղարկում էր քարոզելու եւ մկրտելու։ Հիմա Մյուրոնով պիտի սրբագործվի այս ճյուղը, որտեղ փոքրիկը մկրտության ժամանակ Աստված քահանայի ձեռքով պիտի լվանա իր ադամական ժառանգական մեղքը։ Մյուրոնի դրոշմով պիտի Սուրբ Օգու շնորները ստանա, որոնք իր հավատքի կյանքում պիտի ճանաչի, եւ ձեր առաջնորդությամբ, սիրելի կնքայր, պիտի այդ շնորները Տիրոջ պատգամի համաձայն, որ ասում է, պտղաբեր դարձրեք, պիտի պտղաբեր դարձնի, բարի գործեր կատարելով եւ Աստուն հաճելի կյանք ապրի։ Առաքելով աղավնով, իչ անելով մեծաձայն ընչմամբ ի բարձած, ին մանություն լուսով այլ մարազին յացանքի զելի զաշակերց, մինչդեռ նստեին ի սուրբեր նատան, օմյոթական աղավնի, ակնելի որ կնե ասորդ Աստուծո, զոր արյալի օր է պատվեզ ահավոր և ասպյուսանք ամգալոստ, զոր քարոզեցին համագոյական, օրհնություն է բարձուց, ելողինի օր է Օգույն Սրբո, որով առաքյալ կնար մեծ արմահական բաժական, եւ հրավիրեցին զերկեր սերկես։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, որ կոչեցիր մանուկը զայս, իմ մկրտություն եւ լուսավորություն, աղաչեմ կս քեզ արարժանի մեծի շնորհացը, մերկյա իսմանես նություն մեղաց եւ նորոքե կյանս նորս, լծո զորության փոքվույն Սրբոյի նորոգություն փառած Քրիստոսի քո, եւ քեզ զորեց եւ միացնի Որդվույն եւ ազատի Սուրբ Փոքվույն, վայելե փառք, իշխանություն եւ պատի, այժմ եւ միշտ եւ հավիտյան Սավիդենից, Ամեն։ Գնքայր, հիմա ես ձեզ հարցերը պիտի տամ, պատասխանները եթե գիտեք, ասեք, եթե չգիտեք, միասին ասեք։ Կնքայր ձեր սանիկն Աստծուց ինչ է խնդրում, հավատ, հույս, հավատ, հույս, սեր եւ մկրտություն, սեր եւ մկրտություն։ Կնքայր ձեր սանիկն Աստծուց ինչ է խնդրում, հավատ, հույս, ասեք, հավատ, հույս, սեր եւ մկրտություն, սեր եւ մկրտություն։ Կնքայր ձեր սանիկն Աստծուց ինչ է խնդրում, հավատ, հույս, սեր եւ մկրտություն։ Հիմա շարունակենք։ Մկրտվել եւ արդարանալ, մկրտվել եւ արդարանալ, սրբել մեղքերից, սրբել մեղքերից, ազատվել դևերից, ազատվել դևերից, եւ ծառայել Աստծո, եւ ծառայել Աստծո, քո ավատի համաձայն կնքայր թող լինի ձեզ։ Հոգևոր անվամ Զաքարիան ու մանուկս Աստծո, եկյալ հերեխայութենե մկրտություն, մկրտի հանուն հոր, եւ Օրդվո եւ Օգույն Սրբո, կնյալ արյան բն Քրիստոսի ծառայութենե մեղած, լինել ժառանգավոր ըն Քրիստոսի, ընդունիլ հորդեգրություն հորը երկնավորի, եւ տաճար Օգույն Սրբո,
Զաքարիա անունով մանուկս Աստուծո, Պարքոր եւ Օրդվո եւ Օգնին Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյան Սավիդենից, ամեն։ Չորացրեք կամեր ամբողջությամբ։ Որքի Քրիստոս մկրտեցաք, ըստ Քրիստոս գեցյալ եք, ալելույա, Որքի Հայր լուսավորեցաք, Սուրբ Հոգին մերկրյալ եք, ալելույա, Պարքոր եւ Օրդվո եւ Օգնին Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյան Սավիդենից, ամեն։ Որ ամագույնը զոր եւ ուրդ ատարաբար բխում նիվեշտեն այսօր բխեցեր ջուր գետարի Երուսաղեմ օգե Աստուծովորդյա Յուղանուշ անուն Հիսուսի Քրիստոսի հեղյալի վերակով Կնի երկնավոր պարգևածն անապականության, օծումն սրբության, եղիցի քեզի լսելիություն աստվածային պատվիրանացն։ Կնի ցանում Հիսուսի Քրիստոսի, լուսավորես ես աչս քո զիմի երբեք ննջես իմա։ Կնի ցանում Հիսուսի Քրիստոսի, եղիցի քեզ օտանուշության կենացի քյանս, Կնի ցանուն Հիսուսի Քրիստոսի փակիտերը։ Եղիցի քեզ պահպանություն բերանո եւ նուրնամուխ շրթանցքով։ Կնի ցանուն Հիսուսի Քրիստոսի սիրծուր փաստատեսե քեզ եւ հոգի ուղիղ նորոգեսե փորիկում։ Հիմա ձերքերը այսպես արածական։ Դեմուստե ապրես։ Կնի ցանուն Հիսուսի Քրիստոսի եղիցի քեզ պատճառ բարեգործությանց ամենայն առաքինի գործոցն եւ արուց։ Ձերքերը այսպես կսիրար եւ շփի երես այսպես երկու ձեռք Կնի ցանուն Հիսուսի Քրիստոսի ողեսե գնացս քո կենացի կյանս հավիտենից զիմի երբեք սասանեսես Կնի ցանուն Հիսուսի Քրիստոսի երեցի քեզ բահան ամրության Որով կարասես ամենայն մուխս նետը շերեն սիրուսանե։ Խաղություն քեզ օծյալը Աստուծո, խաղություն քեզ փրկյալը Աստուծո։ Եվ ընդտակույտ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Օրդնյա Քրիստոս Աստված, խաչս եւ նարոտս մկրտության Անուն հոր եւ Օրդվո եւ Օգնին Սրբո, այժմ եւ միշտ եւ ավիտյան Սավիդենից, ամեն։ Եւ դուք պահապաններով մկրտյալ եւ ճրոշմյալ, եւ Զաքարիա կոչեցյալ ծառայս քո, Զիվորս կենոսա միշտեսի մերձենալ սորա, չարաղան դիված կամ կախարդած, այլ ամրացյալ զորությամբ Սրբո խաչիկո, պայեսես, պահպանեսես ամենայն որոգայթից չարին, Եվ քեզ մայլե պարկ, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյան Սավիդենից, ամեն, օրդնյալ ես բարեխնամող Աստված, որ Զաքարիա անունով այս ծառայիդ փրկություն եւ փրկության եւ ուրախության հանդեր ցակցրին, եւ նրան փրկության սաղավարտ տվեցին, շնորհքի թագ դրեցին նրա գլխին, եւ մեր թշնամուդեն պայքարելու անխախտելի զենք տվեցին, Ոստի որպես շնորհակալություն հարավորում ենք քեզ օր եւ Օրդվո եւ Սուրբ Հոգու հետ այժմ եւ միշտ եւ հավիտյան Սավիդենից ամեն Զաքարիա նոր մանուկ Աստուծո եկյալ երեխայի տնի մկրտություն ի մկրտութենե երկրպագություն երկրպագենք Սուրբ Սեղանից երկրպագենք Սուրբ Խորանից Եվ երկրպագենք Սուրբ Ավազանից, Կավոր մոտեցեք, չէ, փրկեք, որ մերկացավ զանորենություն եւ ըսկեցավ զրույս Աստված գիտության։ Երկյուղիվ եւ ավատով, առաջ մատիկ եւ սերբության աղորդեցավ։ Հիմա Զաքարյան կյանքում առաջին անգամ Սուրբ Հաղորդություն պիտի ստանա, որը մեր Տեր Հիսուս Քրիստոսի կենդանարար մարմինն ու արյունը, Հացի եւ գինու տեսքով եւ պիտի իրեության մեջ ճաշակի Քրիստոսի իրեության մի մասնիկը։ Կնքայր ասեք մեղ Աստծո։
Եվ խաչակնքեցեք ձեզ եւ Արի, մոտարի։ Մարմին եւ արյուն կիարն մեր Աստված Պապիկի հացի։ Եղեցի քեզ իքավություն եւ իթողություն եւ ինորոգություն եւ շնորհած արատություն այժմ եւ միշտ եւ հավիտյան սավիդենից ամեն։ Աստված մեր երդեր երեմեց արմես օրնյալ եկյալ ավապտյան։ Եթը ժողովորդս կորնյա ժարանդությունս կո։ Պահպանիչ եւ հույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, պահիր, պահպանիր եւ օրհնիր Զաքարի եւ մկրտության Զաքարի անուն ծառայես Աստծո, այլև կնքա հայրս սորին եւ կնքա մայրս սորին, ծնողքը ըս հայրն սորին եւ ըս մայրն սորին, եւ ներկա հարազատությունս եւ հավատավոր ժողովուրդ ընդովանյալ Սուրբ եւ պատվական խաչի գտքով ի խաղաղության, փրկյա հերևելի եւ աներևույթ թշնամբույն արժանավորյա գոթյան փարավորել սայր եւ զորքի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ մինչ միավիտյան սավիդենից ամեն։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ եկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղեցինք անուն քո, որպես է կինս եւ երկրի, ասաց մեր անապազորդ, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեր տողունք մեր օձ պարտաբանած, եւ մի տարիրս մեր ձի փորձություն, այլ պերկյանս մեր ձի չարե, ձի քոյ արքայություն եւ զորություն եւ պարկ հավիտյանս ամեն, օրդնյալ եղերոք ի շնորացով մի սրբով, երդայք ի խաղություն եւ Տերն մեր Հիսուս, Երեցի են ձեզ ընդ ամենեսյանս ամեն։ Շնորհավորում ենք նախ փոքրիկին, որովհետև այսօր նոր մարդ ծնվեց, նոր անունով, ի պատիվ Զաքարիա Մարգարեին։ Եվ թող այդ Սուրբը միշտ բարեխոսի այս փոքրիկի համար Աստծո առաջ, որպեսզի Աստված այս շնորներով զարդարելով առիթը եւ իրավունքը տա այդ շնորները միշտ պտղաբեր դարձնելու բարի գործերով եւ Աստծուն հաճելի հավատով կյանքով։ Շնորհավորում ենք ձեզ, սիրելի կնքահայր եւ կնքամայր, որտեւ այսօր մեծ առաքելություն եք ստացել։ Եվ այդ առաքելությունը ոչ թե երեխայի կամ ծնողների արժեքը, այլ Աստծո, որովհետեւ կնքահայր ձեր խնդրանքով է, որ հավատ, հույս, սեր, մկրտություն խնդրելով Աստված միրոնով Սուրբ Հոգու անջնջելի դրոշմը դրեց այս երեխայի հոգու եւ մարմնի վրա։ Հետևաբար թող Աստված ձեր հավատքի մեջ ավելի զորացնի, ձեր իմաստությունը շատացնի, որպեսզի այս երեխային առաջնորդեք դեպի Աստված, դեպի սեր, դեպի օրհնի։ Աստված պահանջի։ Եվ շնորհավորում ենք ձեզ, սիրելի ծնողներ, որովհետև ձեր բալիկը բացի ձերը դարձավ նաեւ Աստծո։ Եվ թող միրոնի սրբությունը այս փոքրիկի անձի եւ հոգու միջից ճառագի ձեր ընտանեկան կյանքից ներս, եւ ձեր կյանքում միշտ աստվածային սեր հոգությունը ապահովի։
we go. Thank you.
աստվածները լռեցին։ Ճակատագիրը ցնցվեց։ Ժամանակը կանգնեց։
հաղթող արքան, առաջին անգամ պատվեց ինքնին, ու հանձնեց իրեն չքնաղ թագով սիրոտով ճանքին։ Պատերազմի լույսներ դա։ Հույսով թաքուհին խնդրեց արային, որ լինի իր հետ,
եւ նա կդարձնի նրան արքայից արքան ողջ դիեզերքի եւ խոսեց արան Օծանը պատի ահա ով ես դու եւ ինչ դիեզերք առանց իմ երկրի առանց փառահեղին հայրենիքի
երկնքի ճպտած բարին ու հիրերը շտակնենի ճերմակ թևերով ես սիրուն օրով որորեց օրեգույներով լսվեց երբ աղոտ կտարացվեց իմ հեշտակների Ձեր Սուրբ Տունը շնորհավոր